Սա քաղաքական պատվեր է, մնացածը կար ժամանակահատվածում, նորից եմ ասում, որ սա իրանց որոշման համար պատասխան են տալու, սա սուտ խոսալով, ժողովրդին խաբելով, թե սոցիալական, թե տնտեսական, թե քաղաքական, Ղարաբաղի հարցով էլ նոր նայեցիք, որ սա ասում են, ժողովրդից թաքցնելու բան չունենք, որ ժողովրդի հետևից են սաղանում, ասում եմ կարճ ժամանակում ամեն ինչ իրատեղն է գալու եւ այս պատվեր կատարողները տես ձեր ներկայությամբ ասու առաջ եմ ասում պատասխան են տալու ենք ապրում են այս երկրում իրանց երեխաները ապրում են այս երկրում շանտաժանել համար վախից Ծառուկյանին կալանավորել չեն էլ հիմնական խնդիրը որ քննությանը չխոչընդոտեմ քննությունը 6-ը 4 ամիսը աստում է Սաղի ցավն էլ տանեմ, ամեն մեկը ասու կամուկ պատասխան։ Դուխները տեղը պահեք։ Ծառուկյան ջան քո հետ է։ Արդարություն է։ Իրականություն է, նորից եմ ասում։ Խաբելով, բռցնելով, երկի չես կարող պահել։ Հագիս ոչ միլիցիա մի խառնուվեք։ Ես իմանալով այս անօրինական որոշման համար դադարանել չեմ գնացել։ Ուղիղ եկել եմ այստեղ։ Ես նորից եմ ասում։ Թող մարդիկ մտածեն իրանց անօրինական որոշման համար։ Ձեր սաղի ցանը տանեմ։ Դուքները գնացեք։ Ոյդեք բարեն Ծառուկյան։ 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 Երբ մի շարժվեք, հա? Մի շարժվեք։ Ոչ մի շարժվեք։ Արուկան! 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 Արուկան!